yeterli görüntülerini, özellikle davranışı polislerinin, Stefan İlhan Yevreyan, Hazenler Dastin Kavani'nin örneğin bir uygulaması sahibi Türkiye'deki, şiir sarkış adlarına da araştırmayı hatırlıyor, sosyal edilir zaman. Bağır Tasmanya'nın ve Zazor Korku'nun parmaşa parmaşadan sayın Kamilor Mevlülü Hayrı'nın çıkarılan kose. Tema որի կանդրադառնանք հիմնականում վերաբերվում է Արմենիայի Հայաստանի տարբեր գավառներում դերուտիրող ներկայիս վիճակին, այնտեղ ապրող հայերի դժվարակացությանը, խոսենք նաև պատմամշակութային ապրանքների մասին, որոնք այնտեղ հիմա շարունակական ավելանում են, հատկապես կանդրադառնան Լիլիանագետի Սուրբ Կիրակոս եկեղեցու այժմյան անթիվ վիճակին և ընդհանրապես ինչ է սպասվում այնտեղ ապրող հայերին այժմյան Թուրքիայի Հանրապետությունում։ Բարի Հասպանյան, ինչու՞ կներկայացի մեր հյուրին և ինչպես է, որ հիմա ինքը Հայաստանում է, ինչ-որ ծրագրերի շրջանակներում թե հրավիրված է։ Արևմտյան Հայաստանի ամենաշատ դավանապող հայի գտնված Ադիաման գավառի Չախտա, Նեմրուցարի ստորոդում գտնվող, ուրեմն հին հայկական բնակավայրի ծնունդ է Ստեփան Եփրեմյանը, 1979 թվականին է ծնվել այդտեղ, որտեղից որտեղ իմ ծնողներս ևս այդ նույն բնակավայրից են, ասես ասած, և ես իր ծնողներին և ամբողջ բարեկամությանը ճանաչում եմ երևի 70-ական թվականների կեսերից, իմ ծննդավայր Ալեքսանդրիից, որտեղ իսլամացված հայերը ուզեցին Կիլիկիա գալով Արևմտյան Հայաստանից հայկական համայնքի հետ մերվել, իր ամբողջ ազգականները Ալեքսանդրիա քաղաքում են ապրում այժմ, և վերահայացման պրոցեսն են անցել, արդեն հայկական ինքնությամբ գոյություն են։ Ստեփանը անշուշտ փոքր է դարիքով և այժմ Հրանտինգ հիմնադրամի, ուրեմն աջակցությամբ Հայաստանում է գտնվում, մի շաբաթվա այցելությամբ, և օրեր առաջ գիտեք, որ Արնո Ղաջանյանի համար Ամերիկա սրահում ելույթ ունեցավ, ինքը երգահան երաժիշտ է, տիրապետում է ուրեմն նվակարաններից ուդին, որ իր հետ բերել է այստեղ, ուդ է նվակում և գիտար է նվակում, և իր երգացանգում գա թե հայկական երաժշտության բաժին, թե քրդական, թե թուրքական, և ինքը իրեն մի ծրագիր է կազմել, անունը արգիլված Սերենատ, ինքն է դրել, դա իր պրոյեկտն է, այսպես ասած, և թե Արևմտյան Հայաստանի Գիլիգիայի, թե Թուրքիայի Հանրապետության վարչական տարածքի տարբեր գավառներում համերգներով է հանդես գալիս, իր ինքնությամբ է ապրում, ինքը բարձրաձայնում է իր հայկական ինքնությունը, 15 թվին բռնի իսլամացված հայերի թոռ լինելով, իրենց տանը մինչև հիմա ուրիշները, թուրքերը, քրդերը անվանում են Ստեփանենց դունը, Ստեփանենց Քերտաստանը, Եփրեմենց Քերտաստանը, ուստի նա իր իձն է գիտի հայկական ինքնության մասին, բայց ձաձուկ է արել, ծդյալ է ապրել։ Այսքան, սա Ստեփանի այսպես ասած գենսակրական դրյալները, մինչև այստեղ կալ ինձ ասում էր ինչ ափսոս, որ ես չեմ կարողանում իմ մայրենիով, հայրենով այսպես ասած հանդես գալ, դա իր համար մեծ ցավ է, հույս ունեմ գտնի հայրենիքը երկարադեր և սովորի իր մայրենին Հայաստանի Հանրապետությունում, բայց ինքը հայրենը հասկանում է, այ և կարողանում է նույնիսկ պատասխանել արևմտահայերեն անշուշտ, ոչ արևելահայերեն, բայց այդքան ինչ կան, որ կարողանում է իր բառապաշարը թույլ է տալիս։ Հիմա ինքը լինելով Ադիամանից, որ ասեցի ամբողջ Արևմտյան Հայաստանի ամենաշատ դավանապող հայի գտնված գավառն է, ուրեմն ապրում է Տիգրանագերում, Դիարբեքիր, ուրեմն քրդերի ամենաշատ գտնված քաղաքում երկար դարներ, թե այդտեղ աշխատում է, թե այդտեղ ապրում է, և իր ամբողջ գործունեությունը Դիարբեքիրով է այսպես ասած պայմանավորված։ Գիտեք, որ Տիգրանագերդում մենք ունենք հայկական եկեղեցիներ, Սուրբ Սարգիս, Սուրբ Կիրակոս, ինքը նաև հայկական միության անդամ է Տիգրանագերդի, որտեղ տարբեր քաղաքներից և գյուղերից հենց Դիարբեքիր ապրող հայկական բնակչությունը, ուրեմն վերահայացման պրոցես անցնելու ընթացքի մեջ են մեր երկար տարիներ, Սուրբ Կիրակոս ամանդակ գա միություն խորձով, այդտեղ ինքը նշտավես այդտեղ է, և Սուրբ Կիրակոսի վերակառուցումից հետո կոնե հայկական թեմքի
ներգայացվում ասենք անցանցից մեկը հենց Ստեփան Եկրեմյանն է, որին իր հայկան ինքնությամբ ճանաչում են թե թուրքերը, թե քրդերը, թե այդ այլ ազգի մարդիկ եւ քնաբուտ։ Այսքան։ Հիմա եթե կանոնը գողելու ես իրեն դա փոսքը, հա։ Ուտեքը ներկայացին հանրապես ոչ միշտ այդ վիճակը իր պատճառով։ Ես ասեմ, ես դուք գրել եք, ես ինձ այն Kendinize şimdi söylesin, durum ne, halkın durumu ne, insanların ilişkilerin alemde yani Diyarbakır'da veya genel olarak yani bütün o bölgenin insanları ile ilgili. İşte dönme evine, şey artık sosyalin şimdi konuşuyoruz. Yani, Sürgirabos da zaten başladı Ermeni kimliğine. Dönüş mü diyeyim, şey diyeyim, kendini bilmek, tanımak anlamında bir şans mı diyeyim. Sürgirabos'un restorasyonuyla başladı. Orada hala hani bir buluşma noktası buldular kendileri için. En azından buluşularak da kültürel olarak da geliştiler. Dillerini merak ettiler. Çoğu gınık oldu. Dinlerine de geri dönmeye başladılar. Söyle. Bir şey daha söyle, ben tercüme. Başladılar yani güzel geçiyordu aslında da kısa sürdü yani tekrar 1915'in yıkılan o duygusal çöküntüsü ya da şeyi aynı şekilde şu anda da yaşanıyor. Aslında Surp Giranosu mezamar tartsele haçmeruk. Antibman vayr, inknutyan vayr, han hortaniş. Surp Giranos ki yegesu veran orokumitse de içpes gidek biçin arayılki amena hoşor yegesin aygagam. Çiğ abeli mesela yarısı kansur kiragosu. Hazar yere karı vatsun çörs tıvagani ne kadar utfaz. Şat mets rutune paralitsi ver gangun. Nara vera norokumitsi ver, vera vatsunits edo asuna hayutyunu, inknir, inktutyunu, abrelu, inçör ocak kıta. Da en sur kiragos ner. Yer borişur şu skısan havak ver. Martik asuna skısan darpey küleriz և շրջակա վայրերից կա Սուրբ Կիրակոս ավակվել, հայերենի թազնտասներ կազմակերպեց քաղաքաբերարանի օգնությամբ և մարդիկը սկսան հայերեն սովորել, իրենց հայերեն լեզուն։ Ասում է դրա կողքը հակիմ մարդ իրեն գամովին գնկվեցին, մկրտվեցին հայկական եկեղեցում և այսպես ասած քրիստոնյա դարձան, իսլամացված հայերի մասին է խոսքը։ Եվ ասում է սկանչելի էր այդ ամբողջը, բայց սպարտապարազմեն շատ կարճ տևեց, իրոք կար արիացական մոդեցում մեզ հանդեպ, հայության հանդեպ, կարճ տևեց, որովհետև թուրք-քրդական կոնֆլիկտի հենց գիզագետում հայտնվեց Սուրբ Կիրակոսը, այդ հայկական թաղամասը, որը Խենչեպեք է կոչվում Դիարբեքիրում, ռմբագոծության դակ մնաց և եկեղեցին բուժեց դրանից։ Հիմա մարդիկ ավելի վախվորած և մի քիչ ասենց գողք են քաշվել, քան այդ ոգևորությունը, որ կար դիրում դեպի այդ։ Halklara da en azından kendimizi anlatma fırsatı da oldu aslında. Daha doğrusu fırsat değil de onlar tanıdılar bizi. Nasıl söyleyeyim? Yani düşündükleri insanların aslında onlar olmadığını, yani öcü, işte Ermeniler kötüdür. Yani değişik böyle aklarından geçen o kalıplar kırıldı. Kültürlerinin aynı olduğunu, aynı toprakta yetiştiklerinin en azından farkına varabildiler. Yani bu anlamda da bir iletişim şeyi de sağladı Surp Giragos. Yani büyük bir iletişim kaynağı da oldu bizim için. Aslında ne zaman karibor ile tankaman da teguz karşı da vazet şamana kahat fazla. Fakat ayl azgi nere? Kurdu, Türk'ü, ha, yevgan, münasat, hat fazla, azgatına tutuyor. Haskatsa bu hayeru hantep et, açtaz asat, selavorlar, ha? Իշտամական վերաբերմունքը անդեղի է, հայերը եվս շատ պնական, այսպես ասած, նորմալ մարդիկ են, ժողորդ են, իրենք իրենց լեզվով, հավատքով, ինքնությամբ և այլն, ու չի կարելի այսպես ասած այդ մարդկանց գողքից նայել, ու այդ մերումը սարելի է, փոխհարաբերությունները ավելի մարդկային դարձան, բայց ասում է դա գալիս էր Թուրքիայի Հանրապետության պետական վարչական իշխանության կողմից այդ շնամական բաները, ուզում արդեն սկսում էինք իրար հետ նորմալ հարաբեր վերել, լեզու գտնել, որ այդ աղետալի ժամանակատվազը նորից սկսեց։
için Pilagos da duygusal olarak da hani çok anlam dediğimiz bir yer oldu. Neredeyse hani o çevrede tek orası sığınabileceğimiz ya da yapı olarak da çok anlam yüklediğimiz, çoğunun dedesinin orada ne bileyim nikahlandığı, evlendiği, değişik dinir terörün yapıldığı bir yer olarak da çok fazla bir varlık sağlandı bizim için. Yıkıntısı biraz... O zaman Sur Diragosu, İkrev Korutaniş, İrök Kor, Mert Steraga, Darun Gadarets, da sıranice var, Mert Babere, Ette mukaddevelen, ette anusmatelen, basarvelen ha, aslında et şırçanı miyak haydugan panne, darus ne? Et ampoş tarzda şırçanın, aramızda ne istana etmi hatvazun, patsi surki ragosiz, çiğa aslında ayl boreve getron, ha borukan bu ne? Yer bori şırç hayutuna havakeler, aslında dramar menk surki ragosiz, ikrar sırbutyan sırpot aslında մեր խորհրդանիշը, մեր վերստին, մեր ինքնության վերադարձի ամենակարևոր ազդակն է նայում, դիտում, կամ ասում գրագործար կարելի չի ապսել։ Բան հասմանյան մի այսպեսի հարց եմ ուզում, երբ է իմացել, որ ինքը հայ է։ Դու սա նա ես որ ուզում եմ, դու ձեր նեզ ամանան իտվարեմ ուզում ես են էրմենիս է։ Հազմեր դուչ ծնվել եմ, ես գիտեմ, որ ես այլ։ Իրենց ընտանիքում այդ մասին բացելած խոսքը է, թե Քենդա այլենից է ցույլենմիշ, բայց Երմենի ես, Երմենիս կամ Երմենի ես, հա։ Բայց ծնողները հայ են։ Այո, շուտ հայ են, այո, ապի դա չի, որ դիանոր զատեն, يعني քենդերը դա յաշի ասում դիանոր դա։ Ասում օրինակի համար մենք իրենց ընտանիքում այդ քախտային ասում է մեծ զադի, փոքր զադի, հա, մեծ դոկտոր։ Ֆիզիկական անում ենք, բայց դա մեջ, հա, դա մեջ ամեն ինչը, հավատը եւ մնացած բոլոր դեսագի, ասում է համանգային բանը, մոմ էին բարում, ասում է աղոտք էին անում եւ այլն եւ այլն, բայց ոչ դրսում է, դա դա մեջ եւ այդպես դրամար են ասում, թե բաց հակում, չէ։ Եփրեմյան ազգանունը ինչքան ժամանակ է որ չէ, Եփրեմյան ազգանունը ինքը չի գրում, ինքը իր Եփրեմ Բաբի, այսպես ասած, անունով է որ վերցրել տանը։ Դու օրհանգի գիսերան անունով Սուրբան Ստեփան Եբրամյան քիմիկներդե բար, դու գո Եփրեմյան Սուրբանը ո՞ն զամանան դերը կուլանը, բայց դու օ Սուրբանը քենսը դեսենը ածվեն։ Yani kaftta kullanıyor zaten. Epremler, Eprem ailesi. Asume Amboşet kaftan, yine sınıf davayla Arten Asume, Epremens tun el Epremens kertasta. Joğurdu kanavurda Asume pas pasta tıktırın da çıkırbaşçı el. Türkapan Avgan'ın da hiç bese. Senin diyor Türkçe adın soyadın ne? Mustafa İlhan. Mustafa'yı anını Azgan'ı İlhan. Aysi Mustafa İlhan'ı İrakan'ın Stepan Yepremyan'ı. Եվ ինքը իր այսպես ասած աշխատային իբրև անուն Ստեփան Իլհան, ավելի շատ հանրազանոթ է իբրև երկիչ, որ հանդես է գալիս ամեն դեպ աշխարհում։ Ինքը երկում է, նաև նվագում է, թե երկում է։ Իսկ հայերը ինչո՞ւ։ Եվ գիտարը, այո, ինքը ոչ էլ մեզ համանի կազմ հայ է։ Երկում է համար։ Ինչո՞ւ հայերը։ Ես չէի շատ ուզելեմ, ուզելեմ չէ։ Yani şeyi de söyleyeyim, mesela Stepan'ı kullanıyoruz. Ben de Stepan'ı ismiyle zaten konserler veriyorsun, yazılıyor her tarafta falan. Anlamında söyleyeyim, hani o ismi değiştirmek istemiyorum çünkü bir sürü hani kimlik değişecek, pasaport değişecek, yok banka kartları değişecek. Hani çok umurumda olan bir şey değil. Ben ruhen hissettiğim zaten arkadaşlarım, çevrem hiç şey kullanmıyor zaten. Ասում եք հանը որ այդ փաստը դուք մի բանը որ ոչ մի դեր չի արդայում այլ դու որտեղ հանդես ես գալիս ասում եմ հայ երկիչը Ստեփան է բան այսինքն այդտեղ գրած անունը ասում է անունը կամ անուն չի մայ չի գտնում անուշադրության մենք ենք մատնել դա ընդառաջ բոլորն դանեկան շրջապատս ընկերներս համասարան յուրաքանչյուր ինձ իբրև Ստեփան են ճանաչում բան էլ չոմակ իսյուսն շեինը չավարելուսն Buyurun, şeyin al, çal. O kız söyledi ki, Ermenice bir şey. Hayır. Herhangi bir şey Ermenice. O kadar ki yani televizyondan gösterecekler. Onlar bilsinler ki sen Ermenice söyleyebiliyorsun.
Kendi kültürümü yaşayacağım. İstediği kadar hani o tarafları... Aslında mera
aykare, rive, ayo, faden nayo, ya burdu hayerene serku, ya burdu gim, ha hayerene hüncüm etmin o erum, rahan tepşat, vat reaksiya ga, aslında ez gyavur ne reki de gyavur anava de nişanadum, irenz kovniz, hayerin gyavur anavanum, gırgim, panem ne rive, ot kem gamum aysinin, pan, aslında men galerenz, aslında men, inçol mez, morad, morad sütüyan magnetik mezimiz, Moranal da dedik ya, o zaman gergin bir şey adam borcu. Orada arkasında her an borcu hep İslamatsat azgırdanları ve borgunum en mızgı yedikçe ağıt kanalı o hamar. Aslında İren Gansmen orada gavurneri yazdı bu markbond kabrı o hangis ağıt kanı. Aysin ağıt kanı o hain hatta mızgı tüm İslamatsat. Ağıt kanı tüneli çeyeli desen hamarım ya vay bağımın çe bakarak bu men. Aslında yeter tutma zandır ki şanan ki kanım tebuz Müslümanı da zayıf Zer numan avutu ve çekin tunu ve kuanı. Engal mera bir yönünden, engal mera bir parçalatsın en yevaydın yevaydın. Aslında kizil orga, meri yev İran smiçevet, kizil lavga kanınatı. Ama en aslında uzun en meri inkdan pop mera unen al. Reaksiyar yasuna sarayla, hagas de tutun et yevaz cinsumleri. Yer el aslında şat tepker orga yes yer elem, aselens kavur orga yes elem. Sayın Çubi'ye, ki yevaydın. Azin pariyatsa gamak var, çeheli et kanal. Ayız pekaz az İran tep beraber ben. Ayız pekaz az İran tep beraber ben. Ayız pekaz az İran tep beraber ben. Ama böyle bu dükkan davranışlar senin şeyini kırmıyor mu? İçindeki şeyi kırmıyor mu? Demiyor musun ya? Böyle olmalı. Yoksa cesur olarak devam ediyorsun. Çok daha mutlu oluyorum. Yani ben en azından az söyleyeyim. Ya bu yaşam dedim ya, ben kendi istediğim gibi yaşamış, kendi benliğimle yaşamış olacağım. Çok hani şey olmuyor, daha beter tanışmıyor. Ayrıca ben bir de şey yaptım, yani bu müzik sunmakla, bu yasak senalar şeyiyle onlara bu düşündüklerinin yanlış olduğunu da hani kendi yaşam alanında en azından bunu başarabildim. Birazcık o şeyler kırıldı. Araştırıyorlar, gelip soruyorlar, müzikleri soruyorlar. Benim mesela Müslüman ya da diğer arkadaşlar Ermenice şarkı söyleyip bana eşlik etmeye başladılar mesela. Asumet Hagas'ta tutuyor mu? Daim artık yan ne tartsel, baykar et tartsel. O sor Timatürk'ten ocak dini, o sor Haluk dini. Lava sumartünleri veriyorum. Orada çıkan Hagas'ta ben etkan dukanım mesela. Եվ սկսում ես քոնը բահել, պաշտպանել եւ այլն, օրինակացում ես մուսուլմանական իսլամական շրջավայրից ընկերներ, լինում են որ այդ համերգների ժամանակ գալիս ցայնացում են ինձ հայերեն երկերի իրենք հա ցելելով հայ ասում են թուրք կամ քուրդ, ասես թուրքեր ու քուրդեր մուսուլման դեն է, քուրդեր ու թուրքեր հայերն ավար ու ոչ հա հա չէ ինքը չի դառնա չադո թուրք կամ քուրդ մուսուլման մուսուլման ասես քուրդ արտադաշտարան ու Արդեն ասում է խումբը, որ երաշխիքան բերնս պավում, ավելի շատ կրդեր են այդ տեղը, բնակավար են արդեն կրդերի կրդերը, տարածքը դուրկու բաշտոնի այդ տեղն է, երկայությունը, ասում է լավ պան ասում է դի կեզ մղումը, որ կոնով համտեսկաս ու այդ հագաստեցություն լավ պան է դուսկալից, հիմա ասում է արդեն սկսել են, որ ընգալը լավ հիմա հայերեն, ալ երկի, հայ է, հայերեն են երկի, օրինակ ասում առաջ շատ Բանը, այսպես չէ, հիմա արդեն ընկալելի է, ընկալելի արդեն, հա։ Մի հատ, իտեմ Ռամ Դինգ ծրագրով է Հայաստանում, այսինքն մեկ շաբաթ է լինելու Հայաստանում, խմբով է եկել։ Այդ կուզենայի քանի օր է Հայաստանում, ասել քանի օր է Հայաստանում և ինչ զգացողություն ունի, եթե առաջին անգամ է… Չէ, առաջին անգամ չէ, այս առաջին անգամ չէ, այս առաջին անգամ չէ, լավ ինչ զգացողություն ունի, şeylerin içinden hissettiklerin memlekette Yerevan'da ruh hali nasıl burada? Ya ben şeyi de söyledim aslında Kerevan'da da söyledim. Kerevan'da sanki reenkarne olmuş gibi yani ben burada sanki yaşamışım gibi geliyor hiç. Yani burada doğup büyümüşüm gibi geliyor. Yabancı hiç, yok. Yok. Yani zaten aile dün akşam hani yemek yiyoruz. Annesi bakıyorum yemekler aynı. Aynı ben işte benim babam da aynı yemeği yapıyor diyorum. Aynı tarzda işte içecekler aynı şeyler. Hiçbir değişiklik yok. Aslında ben ilk Donetsk'a da yazdım ben Melas'ı ile Yerevan'ın
Георги Зонолери Моден Ерегас Меселан Настази. Нюн Джашери Майрегесерс Аркум. Нюн Уделикне, нюн Аменукнере. Амен Инч Артен Имне. Ес Айстер Инкесинс Верат Зумазер. Азгум. Рейн Бурочен Парок Такорзец Инкет. Асуме Бориеве Хорт Пан Инс Чига. Амен Инч Имне. Ес Баткану Айстерин. Бориеве Ударутюн Чем Азгум. İm oluyor buraya, etkar, çöp, pan mesela. Ağam bir çay giyiyor ama orası ne? Oraya bir zarman alıp pan çıkıyor etti. Lağ ve uzun bir yerine çıkıyor. İz kınara var ya böyle tanıyor, boroşi, berat adına bir karşıdan. Video hiç düşünmüyor mu? Video günlerden bir gün buraya sürekli gelesin, yerleşesin, burada yaşıyorsun. Seninkilerle birlikte yani. Öyle bir şey geçti mi içinden diye. Evet. Ay, şuna da zede. İsk azgayın evagayanları hem de büyük bir iş. Batı Diyor ki, bu biliyorsun bizim Ermeni kültürünün şeyi de bu, değil mi? Veya bir tane. Sen hiç Ermeni müzik çalgısıyla bir şeyin var mı istemin? Yani bir Ermeni müzik çalgısına şeyin olsun, değilim. Olsun. Sayaknova şarkıları hemen çalınması lazım. Ya da duduk olması lazım ama konserde de şey yapıyoruz. Mey var ya bizim. Onu biraz durup ağzında çaldırmaya çalışıyorum. Çünkü o biraz daha zor. Onun duygusunu da veremez de. Diyor, sana soruyor, senin bilgin var mı? Var mı? Ermeni müzik aletlerini onu soruyor. Mesela lut çalıyorsun, ister miydin? Tar çalmak, kemençe çalmak, evet. Duduk çalmak. Tamam, tamam. Duduk zaten nefes yetmiyor. Duduk'u çok seviyorum o zaman. Sonra duduk neyim? Darül kıpatsayım. Şunca sıçayım iki. Duduk'u pıçalım. Yereli Novay Korzikleri seviyor ya, Veli Lara'yı Korzikleri var ayınca. Az önce Sayat Novay'ın Arnı'nın aşağıları bir de Tarı Kaman Çanye Bay'ın Yeran yasını Liner et bana dedi. Nara vurdu. Baz Merhım bir meç asume gam naptik var. Dudukçi Meye, Türkiye'nin Meye'n bocum. Mik hiç takdir bu Kovay'ın Korzik'e. Asume hens haluk yazıyorum kanı vur Duduk Novakovçun'a ki. Bir meç. Այդ մեյն նվակողին խնդրում եմ, որ հայկական երևեջները էլի փորձի հանի այդ ծայնը, որ խորտություն չլինի այսպես ազավելի հարազատ լինի, այդ կան ծանգությունը ունի աշխատանքը։ Իսկ համերգներ կարող են լինել Հայաստանում ինչպես էլ։ Oradaki şeyi kazıyorsa o, yani oradaki Ermeni kültürüyle oradakini harmanlamak, oradakini oraya taşıyıp oradakini oraya taşıyıp. Aslında da aynı zamanda Kırat'a yer azan ki, hemen amet çıkılmaz. Üç beş mart, çi çangana ev hayreni kum, sen karımıdyan hayastani, sarıbilyan hayastani gomuka, ayteli müşavuydu, esteri martkansa, iç üstüne, gev, esteri müşavuydu yurasını, Senin diğer Rus'a harmeneli girer, gam gamur çel. Aslında Nevada gelse da çıktığımız. Artık gam. Yeter artık çıkar biz bildiğim de cin hastalığında. Hiç bahsederiz artık biz. İş Sen diyor, Batı Ermenistan'dan gelme bir insan olarak burada, bu Ermenistan'dan yaşayan, senin yaşıtlarına, mesela şu an bizim sınırlarımız olan askere, halkın çocuklarına, insanlarımıza, senin yaşıtın, senin neslin insanlarına bir isteğin var mı? Söylemek istediğin, onlara iletmek istediğin bir mesaj, onları söyle diyor, o kızın söylediği. Yani mesajım ne olabilir, herkesi çok seviyorum. Sen söyleyeceksin. Yani başkalarımız ne söyleyebilirim? Daha çok hani iletişim sağlansın istiyorum aslında. Biraz kopuk gidiyor sanki. Yani oradaki insanların da az önce de bahsettiğimiz gibi iletişim yaparız. Yani oradaki insanlar da çok kopmuş da değiller aslında. Çok özlem duyan da var. Çok kendi kültürüne. Buradaki insanların hani çok onlar farklıymış gibi görmemesi lazım. Onların da burayı farklı görmemesi lazım. O iletişimin kurulmasını çok istiyorum. Yani müzik de bunun için çok güçlü bir şey, araç olduğunu düşündüğüm için özellikle müziğe çok yükleniyorum. Çıktım galiba arargayagan çıkarttıkan. Aslında nah, olurim şadem sürüm. Nazgagizlerim, yerlasaklerim, olurim.
sam yan serne imiş olsun. Yer yaraştığına halk pasulu mamar hens kıtmen bor ayfında badagin. Mesela hayutyan yer bu akmaz nereye girer? Et kopara ve rutinler meç. Linelun oktavet linelun korku geri indir. Yaraştığına mişnum tohan insana. Bu kareliğini asas men այստեղ մեր հայրենիքում երաշխիքը հանդես կան այդ մոռացվածը մատուցելով եւ այստեղից ստանալ այդ ինչ պահպանվել է Հայաստանը։ İsteriz ki bir başka yere buraya geldiğinde konser amacıyla gelsin. Ülkede herkes bilsin ki Stefan İbrahim'in burada konser vermek için geliyor Yerevan'a. Ve o zaman diyor yeniden basınla bir toplantı yapılır. Denilir ki o zaman geldi size merhaba etti, sevgilerini iletti. Bu sefer kendi şarkılarıyla, türküleriyle göreceksiniz onu sahnede. O günün umuduyla çok teşekkür ediyoruz misafirimiz olduğunuz için. Ve size başarılar diliyorum. Ve sadece o tümlere. Evet. Evet.